Նույնտարվա ընթացքում Ռուսաստանից ներկրված երկու ավտոմեքենա վաճառելու դեպքում մեր հարկային մարմինները պահանջում են կրկնակի վճարել ավելացված արժեքի հարկ։ Ավտոներկրող Կամո Մարությանը պնդում է, այս օրենքը պետք է վերանայվի, քանի որ ԵՏՄ անդամ ոչ մի երկրում նման բան չի գործում։ Այդ օրենքի պատճառով ես դարա հաշվանդամ, դժվեցի, բարոհոգեբանական մտնոլորտը մեր ընտանիքի խառնում է 4-5 տարի, միջև դատաստանեսկո մեկով նոր դատաները որոշեցին, որ հարկային տեսություն իմ նկատմամբ սխալ ակտակազմ է, սխալ գործակներ արել եւ այլ եւ այլ։ Դուք միակն եք այդպիսի ակտիվ։ Իմ նման շատ է եղել, մարդկա իմ նման եղավ, կյանքից հեռացավ, ես պայմաններս պայմաններ դրեցի ու այն հիվանդացավ ու կյանքը թողեց հեռ, մահացավ այդ մարդը։ Փաստորեն դատարանը ապացուցեց, որ հարկային տեսությունը ճիշտ չի գործել։ Այո, երկու դատարաններ, վարչական դատարանը եւ վարչական վերաքննիչ դատարան, երկու դատարան։ Հիմա մի կոնկրետ ասեք, որ կետի օրենքի, որ կետի խախտում է տեղ ունեցել պետական մարմնի կողմից։ Պետական մարմնի կողմի, հարկային տեսության կողմից հենց այդ օրենքը, որը 1 տարվա մեջ երկրորդ մեքենան վաճառելու դեպքում ես թեկուզ երրորդը ես վճարել եմ ավելացած արժեքի հարկը։ Եթե վճարել եմ ավելացած արժեքի հարկը, ուրեմն ես իրավունք ունեմ վաճառել այդ մեքենան, քանի որ ավելացած արժեքի հարկը գոյանում է վաճառքից հետո։ Հիմա մենք մաքսազերծման ժամանակ սկզբից վերցնում են այդ գին, հենց առաջորդ, եթե մաքսազերծում ես, այդ գին, այդ հարկը, տուրկը վերցնում են, ավելացած արժեքի հարկը, ուրեմն թող չվերցնեն, իսկ եթե վերցնում են, թող քաղաքացին կրնի ավտոներկրող, կրնի սովորական քաղաքացի, թող վաճարի ապրի, թող գոյատևի, թող փող աշխատի, փող ունենա։ Այսինքն…